Բարև ձեզ, դուք դիտում եք Արմալուրի արտահերթ թողարկումը։ Մեր լրատվական թիմն այսօր աշխատելու է արտակարգ ռեժիմով լուսաբանելով Արմավիրի մարզում տեղի ունեցող թիմ ընտրությունների ամբողջ ընթացքը։ Այսօր տեղական ինքնակառավարման մարմինների համամասնական ընտրակարգով հերթական ընտրություններ են անցկացվում Արագածոտնի, Արարատի, Արմավիրի, Գեղարքունիքի, Լոռու, Կոտայքի, Շիրակի, Վայոց ձորի եւ Տավուշի մարզերի 36 համայնքներում, իսկ Արագածոտնի մարզի Արևոտ եւ Մեծաձոր համայնքներում անցկացվում են մեծամասնական ընտրակարգով հերթական ընտրություններ։ Նշված երկու համայնքներում ընթանում են համայնքի ղեկավարի եւ ավականու անդամների ընտրություններ։ Առաջադրման փաստաթղթեր ներկայացրել են թվով 132 կուսակցություն եւ կուսակցությունների դաշինքներ, որոնցից գրանցվել են 130-ը, մեկ կուսակցության գրանցումը մերժվել էր, մեկ կուսակցության գրանցումը ճանաչվել էր անվավեր։ Կուսակցությունների դաշինքների ընտրական ցուցակներում գրանցվել է 4190 թեկնածու։ Նշված ընտրություններն անցկացնելու համար կազմավորվել են ընդհանուր թվով 984 տեղամասեր։ Առավոտյան ժամը 8-ին Հայաստանի ընտրական օրենսգրքով սահմանված կարգով բացվել են ընտրությունների համար ձևավորված բոլոր 984 ընտրական տեղամասերը եւ ընդունել առաջին ընտրողներին։ Ընտրություններին դիտորդական առաքելություն իրականացնելու համար հավատարմագրվել է 9 տեղական հասարակական կազմակերպություն եւ 1 միջազգային կազմակերպություն, ինչպես նաեւ քվեարկության օրն ընտրությունների եւ քվեարկության վերաբերյալ լուսաբանում իրականացնելու համար հավատարմագրվել է 25 զանգվածային լրատվության միջոց։ Արմավիրի մարզում ընտրողների թիվը ներկայացնում ենք ըստ համայնքների։ Արաքս 19765 ընտրող, Արմավիր 45295 ընտրող, Բաղրամյան 12495 ընտրող, Խոյ 22091 ընտրող, Մեծամոր 54607 ընտրող, Վաղարշապատ 44653 ընտրող եւ Փարաքար 19431 ընտրող։ Ինչպես եւ խոստացել էինք, Արմալուրի նկարանով թիմերը շրջում են մարզի բոլոր ընտրատեղամասերում, այս պահին ես գտնվում եմ Փարաքարի թիվ 14 կոտորակ 54 ընտրատեղամասում, այստեղ ի տարբերություն մյուս ընտրատեղամասերի ընտրողներն ակտիվ են։ Բացի այն, որ ընտրատեղամասում ընտրողների ակտիվություն է նկատվում, ի տարբերություն մեր ընտրած այլ ընտրատեղամասերի, այստեղ խախտումներ ու միջադեպեր են գրանցվել։ Գրանցամատյանում նշված խախտումը վերաբերում է ավականու անդամի մի քանի անգամ ընտրատեղամասում հայտնվելու վերաբերյալ։ Թիվ 14 կոտորակ 54 ընտրատեղամասի հանձնաժողովի նախագահ Յուլիանա Գրիգորյանը չներկայացրեց ում մասին է խոսքը, բայց մանրամասնեց միջադեպը։ Տված անձերից մեկը որպես արձանագրություն գրեց, որ ինչ-որ անձանկատ է, ով երկրորդ անգամ ամուտ գործել ընտրատեղամաս, առաջին անգամ ինքն է ընտրել, երկրորդ անգամ երկու հոգու հետ է եկել, դա չեմ կարող ասեմ, ում ա բերել կամ միգուցե ծնողներն են եղել, դա հստակ չկա, դա է եղել, տեսակ ինքները հա թեկնածուն փորձում էր անդադ ներսում գտնվել, որը որ չի թույլատրվում, ասեմ ավելին, թեկնածուն առավոտյան էլ էր եկել, ուղղակի եկել էր չիմանալով, որ չի թույլատրվում, ես տենց հասկացա, ու ինքը գնաց, ես երկրորդ անգամը պետք չէր որ ներկայանար, ոնց հասկացաք տվյալ անձի բարեկամներ կամ ծանոթներ, հա։ Այս ընտրատեղամասում կար եւս մեկ դեպք, որն անհանգստություն պատճառեց ապրելու երկիր կուսակցության վստահված անձին։ Խնդիրը կապված էր անձնագրի ժամկետի լրանալու հետ։ Ընտրողը 1 ժամ սպասել է ճշտումների, մինչդեռ անձնագրային բաժանմունքից տեղեկանքի 9-րդ ձևը բերել էր։ Կարող էր մասնակցել ընտրությանը։ Միջադեպը մեկնաբանում է ընտրատեղամասի հանձնաժողովի նախագահը։ Չափահասությունից հետո իրեն նոր անձնագիր չեն տվել, այսինքն իր անձնագիրը չափահասության անձնագիր էր, տեղեկանք էր բերել տարածքայինից, անձնագրայինից կներեք։ Զուտ լրացուցիչ ցուցակում ընդգրկելու համար զուտ ճշտում էինք, թե ճիշտ ոնց կլինի, հանկարծ սխալմունք չլինելու համար, ասեցին ճշտենք, տեսնենք համարով, ինչ որ համարով կա, նշված թե ոչ, զուտ դա է եղել, սպասման խնդիր է, մենք դրա համար կապնվել էինք իրենց հետ, ասեցին սպասեք, որ հստակ լինի, որ ինչ որ խնդիր չառաջանա հետագայի համար։ Տեղեկանքը գծեցինք, անցավ լրացուցիչ ցուցակով ընդգրկեցինք ու վերջ։ Ընդհանուր ընտրողների թիվն այստեղ 1665 է։ Օրվա երկրորդ կեսին թիվ 14 կոտորակ 54 ընտրատեղամասում ընտրության է մասնակցել 486 ընտրող։ Եկել եք կատարեք ձեր ընտրությունը, ինչի ինչ սպասելիքների։ Հանուն մեր գյուղի, մեր համայնքի բարեկեցության եւ մեր իհարկե մեր ընտանիքի։ Ուզում ենք մեր ժողովրդի բարեկեցությունը լավանա, ապրելաձևը փոխվի, աշխատանքով ապահովեն, ամեն ինչ լավ պայմաններ ենք ցանկանում։ Մոտ էլ մեկը մեկի բարիությունը լավանա, այո, էլի, սիրեն նախանձվերանա, իրար, բարիությունը հասիրել իրար։
Փարաքար խոշորացվող համայնքի թիվ 14 կոտորակ 53 ընտրատեղամասում իր ընտրությունը կատարեց համայնքի ղեկավարի թեկնածու Դավիթ Մինասյանը։ Ընտրեցի հանուն ինձ եւ հանուն 9 գյուղերի։ Ժողովուրդը թող սպասի, որ պետքա բարեկեցիկ ապրի, պետքա լավ ապրի, պետքա բոլորս միամուռ, միամախմբված լինենք, միանշանակ կատարելու ենք որակով, մեր աշխատանքը լինելու է որակով, մենք ծառայելու ենք յուրաքանչյուր ժողովրդին, յուրաքանչյուր համայնքի, յուրաքանչյուր բնակչի։ Այստեղի տարբերություն թիվ 14 կոտորակ 54 ընտրատեղամասի ընտրողների ակտիվությունն ակնհայտ է։ Մեր նկարահանման պահին կուտակումներ նկատեցինք։ Հանձնաժողովի նախագահը նույնպես ուշադիր էր, տեղում կարգավորեց խնդիրը։ Կուտակումների հիմնական պատճառը տարեցներն են, որոնք դժվարությամբ ու դանդաղ են կատարում իրենց ընտրությունը։ Հարկ եղած դեպքում գրանցամատյանում նշվում է լիազոր անձի տվյալները, ում օգնությամբ կատարվում է ընտրությունը։ 8:00-ին արդեն ընտրատեղամասը բացվել է օրենքին սահմանին համապատասխան ընտրողները ակտիվ են, արդեն 8:00-ին ունենք ընտրող, որը որ անհամբեր սպասում էր իր ընտրությունը կատարելու համար, ամեն ինչ նորմալ են, միջև այս պահը միջադեպեր չեն գրանցվել, ընտրողներն էլ ակտիվ են։ 1792 ընտրողներից ընտրությանը մասնակցել են 500 ընտրողը։ 3 թեկնածուներից ունեցել ենք միջև այս պահն էլ ունենք վստահված անձիկ, դիտորդներ կան, ԶԼՄ-ներ եկել են, գրանցվել են, դուրս են եկել, ընտրական գործընթաց ոնց որ միշտ լինում է։ Մեծ նպատակներ ունեմ, որ պիտի կատարվի։ Մեծ հույսեր ավելի ճիշտ ունեմ, որ պետքա կատարվի։ Ու ես այնպեսի մարդ եմ ընտրել, որ ամեն ինչը վստահ եմ ես իրա վրա։ Չգիտեմ, ուրիշ բան չեմ կարող ասել, կարող եմ շատ բաներ ասել, բայց դե կան թիմային, չգիտեմ, բաներ կա, որ չեմ ուզում բարձրաձայնել։ Ոչ ասենք վախ կա, ոչ չգիտեմ ինչեր քաշվել կա, ու ես մտածել եմ, որ այս վիճակից ես ուզում եմ, որ իմ ուզածս լինի։ Եվ լինելու է, եւ հույսով եմ։ Հիշեցնեմ, Փարաքար խոշորացվող համայնքի ղեկավարի համար պայքարում են 3 քաղաքական ուժ, թե բնակիչներն ում կվստահեն իրենց ձայների մեծամասնությունը, կիմանանք ընդամենը ժամեր անց։ Օրվա երկրորդ կեսին Արմավիրի մարզում տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններն ընդհանուր առմամբ հարթ են ընթացել։ Այն ընտրատեղամասերում, որտեղ հասցրել են լինել մեր նկարահանող խմբերը, միջադեպեր չեն գրանցվել։ Ոսկեհատ համայնքը խոշորացումից հետո վաղարշաբաթ խոշորացված համայնքի մաս է դառնալու։ Համայնքում 2 ընտրատեղամաս կա։ 14 կոտորակ 24 ընտրատեղամասում ընտրությունները հարթ են ընթանում։ Այս պահին մենք գտնվում ենք Ոսկեհատ համայնքի 14 կոտորակ 24 ընտրատեղամասում եւ իմ զրուցակիցն է Լևոն Օհանյանը։ Տեղամասում ունենք 1010 ընտրողներ ցուցակով, մինչև այս պահի դրությամբ մասնակիցների թիվը 177, այսինքն մոտավորապես 18-19%։ Հանձնաժողովի նախագահի կարծիքով ընտրողների թիվը սպասվածից քիչ է։ Մյուս ընտրատեղամասում գրեթե նույն պատկերն է։ Առավոտից պասիվ են, նախ ասեմ, 955 ընտրողից մասնակցել է 171 ընտրող, 17-18%։ Հույս ունենք, որ 30% կկազմի ընտրողների ընդհանուր մասնակիցների քանակը։ Միջադեպերի մասին ինչ-որ Միջադեպեր չկան, ունենք 2 վստահված անձ, 1 դիտորդ, 2 դիտորդական առաքելություն եկել գնացել են արդեն։ Ընտրողների պասիվության վերաբերյալ տեսակետները տարբեր են։ Կառհասարակ ընտրությունները ձեր գնահատմամբ նորմալ են Շատ, հանգիստ, շատ նորմալ ընտրանում է, ուղղակի ժողովուրդը պասիվ է։ Ինչ որտեղ ոնց որ ավելի շատ հիասթափություն լինի մոտները ժողովրդի մոտ։ Ամբողջ օրվա ընթացքում փորձեցինք հարցազրույց ունենալ նաև դիտորդական առաքելություն իրականացնողների հետ, բայց ապարդյուն։ Անկախ դիտորդ հասարակական դաշինք կազմակերպության դիտորդներին խստիվ արգելված է ոչ մի հարցազրույց։ Վաղարշապատի 14 կոտորակ 10 ընտրատեղամասում վաղարշապատի լուսավոր ապագայի համար քվեարկելու է եկել Լուսավոր Հայաստան կուսակցության ավականու անդամ Էդիկ Շախգուլյանը։ Ես ընտրել եմ, պարտքս եմ կատարել ու գտնում եմ, որ Հայաստանի Հանրապետության բոլոր քաղաքացիները ուղղակի պարտավոր են ինչ որ բան փոխելու համար, պարտավոր են կատարել ընտրություն, խղճի մտոք։ Ինչ որ բան պիտի փոխվի այս երկրում։ Պարտված, ջախջախված, փշրված, այս երկիրը ոտի կանգնացնել է պետք, մենք ծնկի շնորհ ժողովուրդ չենք, հանուն նրա, հանուն վերածննդի, ու այդ վերածնունդը պիտի սկսենք համայնքներից։
Այս պահին մենք գտնվում ենք Գեղակերտ համայնքի 15 կոտորակ 44 ընտրատեղամասում եւ իմ զրուցակիցն է Անուշ Ամբարձումյանը։ Ընտրությունները ընթանում են շատ լավ, մի փոքր պասիվություն կար առավոտ շուտ, բայց հիմա ակտիվություն է տիրում։ Ներկա պահի դրությամբ ունենք 166 ընտրող, ընդհանուր ընտրողների թիվն էլ 966 է։ Ամեն ինչ սահուն է, հարթ է, այո, ակտիվությունը տեսնում եք, արդեն մեզ մոտ ամեն ինչ նորմալ է։ Գեղակերտ համայնքը խոշորացումից հետո կդառնա խոյ խոշորացված համայնքի կենտրոնը, վստահված անձինք ու դիտորդները ուշիուշով հետևում են ընտրությունների ընթացքին։ Հարկ է նշել, որ ամբողջ օրվա ընթացքում Արմալուրը ընտրակեղծիքների կամ որևէ այլ տհաճ միջադեպի ահազանգ չի ստացել։ Շարունակեք հետևել մեզ։ Արևիկ Սարդարյան, Հասմիկ Ֆահրադյան, Վարդան Տերտերյան, Գևորգ Անտոնյան, Արմալուր։ Արմավիրի մարզում ժամը 17-ի դրությամբ ընտրողների ակտիվությունը ներկայացնում ենք թվերի տեսքով։ Արաքս համայնքում քվեարկել է 6469 ընտրող, 34.9%։ Վաղաշապատում քվեարկել է 8289 ընտրող, 19.16%։ Փարաքարում քվեարկել է 7970 ընտրող, 41.22%։ Խոյ համայնքում քվեարկել է 4966 ընտրող, 23.1%։ Մեծամորում քվեարկել է 13032 ընտրող, 24.27%։ Արմավիրում քվեարկել է 6276 ընտրող, 14.12%։ Բաղրամյան համայնքում քվեարկել է 4889 ընտրող, 39.99%։